Յուղ անուշանուն Հիսուսի Քրիստոսի հեղյալ իրաքով կնիքերթնավոր պարք է բացն անապատարության։ Կնիք սան Հիսուսի Քրիստոսի լուսավորես է զաչսքո զիմի երբեք մենջեսցեք իմաղ։ Որձումը սրկության երիցից ես լսելություն աստվածագին պատվիրանացը։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիցից ես հոտ անուշության կենացիքյանս։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիցից ես պահպանություն բերանով և դուր նանուշ շրտնացերոս։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիցիք ես պատճառ բարեկեցության ամենայն առաքինին գործոց և բարոց։ Կնիք Աստվածային սիրտ սուրբ հաստատեսեիք ես և հոգեուղիդ նորեկեցեիք որը։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիցից ես վահան անդության, որով կարասես ամենայն նետս մոխը չարչի ժսանում։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի ուղեսես գնացս քո կյանսն հավիտերից, զիմի երբեք սասանեսիս, խաղաղությունը ձեզ օծյալ կդասով, խաղաղությունը ձեզ փրկյալ կդաստուծով։ Հիմա ձեռքերը շփեք իրար և ձեռքերը դեմքի միջով տարածեք դեմքով մեկ, ձեր արդեն կարող եք փակել։ Ասպասոսեցավի բարձած նովարում դակեջ երկրի որեկան և պրկյած զամենային արարած, զիս անդյանը կարթասուն և դու կորնությունի բարձոնց։ Երկյուղիդ և ավատով առաշմատիկ և սրկության պահորդել ծարով։ Ասա մեր ասցով։ Մեր ասցով։ Ասա մեր ասցով։ Կեցով դերը ժողովութը սկո և ոտնյա ժարհանդությունը սկո, ով յա և բարձրացոսոսա այսըն հետ է մինչեր պավիթյանս, Հարքես հարկավոր հավիտենական, որ աճեցնում և լսում ես եկեղեցին լուսավոր հավատքով։ Հարքես, որ մեզ արժանի դարձրեցի երկրորդ ծնունդով որդեգիր դարնալու երկնավոր հորը և հաղորդակից դարձրիր միասնիկ մարմին և արյանը։ Եվ հիմա դեր, Սուրբ Հոգու սրբության, պահիր այս ծառաներին, որպեսզի անարատ մնալով քո կամքը կատարեն և անմեղության հասնեն հավիտենական կյանքին։ Ուղիր և քո երկյուղի մեջ հաստատիր իրենց քայլերը քո լուսավոր պատվիրանների թնազանության մեջ պահելով իրենց։ Եվ իրենց ամբողջ կյանքի ընթացքում պահիր խաղաղ և առանց մեղքի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհով և քեզ վայել է փառք իշխանություն և պատիվ հավիտյանս, ամեն։ Սուրբ Խաչիվ Սաչես ու Քստել, Սիսովա պրկես ես մեզ մեղած և կեսուս է շնորի մորմության յուրո, ամենակալ տերաստված մեր կես է բողնյան։ Ամյան տերաստված մեր և որդյան, նորոք մկրտյալ ծարայքը, կնքահայրը։ Եվ ընտանիքը սորդին ընդովանյան, Սուրբ և պատվական Խաչիքով, թրկյա հերևերի և հաները վույթ թշնամբույն, արժանավորյալ գողության պարավոր է սայր եզորդի և Սուրբ Հոգին հավիտյանս ամեն, որ նյալ դեմ մեր Հիսուս Քրիստոս ամեն, այլ մեր որ հետքինս է Սուրբ Եղիցյան ու եկեստյարկայությունքով, Եղիցին կաղքքով որպես երկինս և երկրից, հաց մեր հանապազորդ ու մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր որպես և մեկ թողուկներոց պաստապանած և մի տանիրս մեզ ինպործություն, այլ պրկյաս մեզ իճարեսիք, կոյարկայություն, դեզորություն և հարկ կամիկյանս ամեն։ Շնորհավոր։
թե Աստված պահապանում ես եւ քրիստոնյա կոչման մեջ ամուր հաստատում ես։